Ինձ թվում է սա նոր է արված, հինը այն է, և իշքանով է էֆեկտիվ չի, տեսեք, վերևը արդեն էլի քանդված է, մեր հիմնական թշնամին այս բուսականությունն է, որը մենք արդեն իշքան ժամանակա ամեն գարուն հելնում ենք, տեսեք, ինքը չորացած է, չէ, ասենք մենք այս տարի գարնանը այդ բաներով, նյութերով, ցանելով փորձում ենք իրանց վերացնել, որպեսզի չվնասեն, գոնե ինչ կա, այն մնա։ Դեռևս 10-րդ դարում կառուցված հաղպատի վանական համալիրն է։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում ընդգրկված այս բացառիկ հուշարձանը գտնվում է անմխիթար վիճակում։ Անձրևի կամ ձյան դեպքում ամբողջ տանիքը կաթում է և ունի տոտալ վերանորոգման կարիք։ Օրեր առաջ Լոռու մարզկատարած այցի ժամանակ բացառիկ հուշարձանի վերականգնման և վերանորոգման աշխատանքների պատասխանատվությունը ստանձնել է Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանը։ Հիշեցնենք, որ Գագիկ Ծառուկյանը հանդիպել էր հայ առաքելական Սուրբ Եկեղեցու Գուգարաց թեմի առաջնորդին, ծանոթացել վանական համալիրի խնդիրներին և որոշել, հազվագյուտ պատմամշակութային կոթողը պետք է վերականգնել։ ԲՀԿ առաջնորդը խոստմանը համաձայն ուսումնասիրող խումբ է ուղարկել վանական համալիր, արձանագրելու խնդիրներն ու գնահատելու աշխատանքի ծավալը։ Ես այս գործի ծավալը պատկերացնում եմ ունեցել եմ առաջ, շատ լուրջ, ոչ թե ահռելի գործ, այլ երկարաժամկետ նախագիծ, պլան։ Ես անչափ մխիթարված եմ, այնքան ուրախ եմ, որ ևս մեկ սրբավայր, ևս մեկ պատմական հուշարձան պետք է այս կերպով բարենորոգվի և ներգայանալի տեսքի կա հաճս ուխտավորների և զբոսաշրջիկների։ Շատ կարևոր է այս վանքի վերակառուցման և հարդարման աշխատանքների իրականացումը։ Եվ որի ստանձնումը պարոն Ծառուկյանի կողմից մեզ բոլորիս համար ուրախալի է։ Գուգարաց թեմի առաջնորդը անգնահատելի է համարում Գագիկ Ծառուկյանի բարեգործությունների ծավալը և արձանագրում, խոսքը բացառիկ բարերարի մասին է։ Իմ շնորհակալությունն եմ հայտնում ընդհանրապես Գագիկ Ծառուկյան մարտտեսակի, ով տարիներ ի վեր հանրապետության տարբեր մարզերում իր բարեգործական ծրագրերն է իրականացնում, դրանք լինեն սոցիալական, թե սպորտի, թե մշակույթի տարբեր ճյուղեր և թե ինչու չէ նաև եկեղեցաշինություն։ Եվ սա ինքնին խոսում է, որ մենք խոստումնալի մի բարերարի հետ գործ ունենք, ով մշտապես իր ծառայությունն է բերում մեր ժողովրդի սոցիալական վիճակի բարելավման և պետականության զորացմանը, Աստված օրհնի ու պահպանի։ Լոռու մարզկատարած այցի շրջանակներում Գագիկ Ծառուկյանը այցելել էր նաև Դսեղ գյուղ։ Տեղեկանալով Հովհաննես Թումանյանի հայրական օջախի խնդիրների մասին, պատրաստակամություն էր հայտնել ոչ միայն լուծելու թանգարանի բոլոր խնդիրները, այլև անելու ամեն ինչ, որ 2019 թվականի փետրվարի 19-ին մեծ գրողի 150-ամյա Հոբելյանի նվիրված միջոցառումներն անցնեն ամենաբարձր մակարդակով։ Դա իմ համար մեծ պատիվ է, որ ես կարողանա մասնակից լինել, ինչ որ իմ ներդրումը լինի այս ազգի մեծի, ասենք թե անուն հետ կապված, որտեղ ասում եմ ազգը կա, երբ կա պատմություն, իսկ մենք մեծ պատմություն ենք, մենք այն դա պետք է պահենք, պահպանենք, չթողենք, որ քանդվի ավելի, դա է հիմնական մեր կարողը։ Մեր բանաստեղծի հայրական օջախի պահպանման մեջ մեր պարոն Ծառուկյանը ինչ որ պետք է 150-ամյակի կապակցության, որ սազական լինի, արժանի լինի մեր, ասենք դա ազգի մեծի համար, ես պատրաստական եմ, դա իրականացնում եմ։ Պարոն Ծառուկյանը մեզ ասել է, որ ինչ խնդիր որ ունեք թանգարանի հետ կապված, ամեն ինչ ներկայացրեք, մենք սիրով կօգնենք, կընդառաջենք, հատկապես Թումանյանի 150-ամյակին ընդառաջ։ Ինքը եկավ և շնորհակալությունս նրա համար է, որ ինքը այնպիսի բաներ խոստացավ, որին մենք տարիներով չէինք հասել։ Դսեղ գյուղում Գագիկ Ծառուկյանը վերականգնելու և մարզագույքով է համալրելու նաև գյուղի միջոցառումների դահլիճը, որտեղ մարզվում են Դսեղի պատանի ինբիշները։ Վառարան ենք վառում ձմեռը, մի ժամ շուտ վառում ենք, որ տաքանա մի քիչ, որ գոնե փոխվելու չմրսեն, մինչև մտնեն գորգի մեջ արդեն իրանք տաքանան։ Առաջնահերթ մեր խնդիրը պատուհանների խնդիրն էր, աջակցեց, շնորհակալ ենք նաև դրա համար։
Դասերցիները տպավորված են Գագիկ Ծառուկյանի մարդասիրությամբ եւ իրենց շնորհակալություն են հայտնում ԲՀԿ առաջնորդին՝ գյուղի երկարամյա երազանքների իրականություն դարձնելու համար։ Միանշանակ այդ փայլը եւ շատ մարդասիրական եւ մեր վաղեմի սպասելի երազանքներից է եղել, որին մենք մեր միջոցներով, համայնքի բյուջեի միջոցներով հնարավոր չի եղել որ անենք։ Իսկ այսօրվա այդ փայլը ողջունելի է ինչ խոսք եւ մեր շնորհակալական խոսքը համայնքի բնակիչներից, սպորտսմեններից, թանգարանի տնօրինության կողմից, այցելուներից մեր շնորհակալության խոսքն ենք հղում Ծառուկյանին։ Գիտենք, որ նա սպորտի աշխարհի կողքին կանգնած է եղել, բոլորին օգնելա, բոլորին աջակցելա ցանկացած հարցով, որ սպորտսմենները իրենց ավելի լավը զգան, ավելի հոգեպես լավը զգան, իրենց մարզումներն անցկացնեն, չհուսահատվեն ոչ մի հարցով։ Ուսումնասիրող խումբն արդեն հավաքագրել է անհրաժեշտ տվյալներն ու այս պահին ուսումնասիրում է աշխատանքների ծավալները։ Գագիկ Ծառուկյանի նախաձեռնությամբ շուտով կմեկնարկի թե վանական համալիրի, թե տուն թանգարանի և թե սպորտային դահլիճի վերականգնման և արդիականացման աշխատանքները։ Հակոբ Գևորգյան, Հովհաննես Քյուրքչյան, Էպիկենտրոն,